Հանգամանքների բերումով առաջիկա օրերին, այս նույն ժամերին ես ձեզ հետ եմ աշխատելու, օրը իհարկե չափազանց հագեցած էր և չափազանց հարուստ իրադարձություններով, գիտեք, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանը տիկնոջ հետ արդեն Փարիզում է, չափազանց կարևոր իրադարձություն է Ֆրանսիայի Հանրապետության համար, այդ երկրի հերոս Միսակ, մեր հայրենակից Միսակ Մանուշյանը իր տիկնոջ հետ, գիտեք, ինչ սխրանք և խիզախ հերոսություն է իրականացրել, արել Ֆրանսիայի պատմության համար, նրանց աճյունը վերահուղարկավորվելու է Փարիզի Պանթեոնում և դա չափազանց մեծ իրադարձություն է այն իմաստով, որ նրանք ըստ էության առաջին օտարերկրացիներն են, որ արժանանում են այդպիսի մեծ գնահատանքի։ Այսօր չափազանց ուշագրավ հայտարարություններ են եղել նաև Հայաստանում Եվրամիության քաղաքացիական առաքելության մեկամյա, այսպես, հանդիսավոր արարողության ժամանակ Հայաստանի Հանրապետության խորհրդի քարտուղարը, առաքելության ղեկավարը բավական ուշագրավ հայտարարություններ են արել, Հայաստանի շուրջ շարունակվում է բավական ուշագրավ խմորումներ, զարգացումներ և այս պահին առանց հապաղելու ցանկանում եմ միանալ Միացյալ Նահանգներ, Massachusetts, իմ շատ լավ բարեկամ Stone Hill College-ի պրոֆեսոր Աննա Օհանյանի հետ ենք զրուցելու վերջին օրերի ուշագրավ զարգացումների մասին։ Ողջույն Տիկին Օհանյան, շնորհակալ եմ մեզ միանալու համար։ Շնորհակալություններ ավերի համար, Արման։ Տիկին Օհանյան, նախ ուզում եմ, որպեսի ընդհանուր գծերով ձեր գնահատականը տաք Մյունխենում կայացած ամբողջ այս անվտանգության համաժողովի տրամադրությունները գնահատեք և այդտեղ որքանով է տեղավորվում հարավային Կովկասի անվտանգային մարտահրավերները և որքանով կարող է առաջնային դիտարկվել այդ գլոբալ անվտանգային մարտահրավերների այս պայմաններում Հայաստանի և հարավային Կովկասի անվտանգային առաջնահերթությունները։ Շնորհակալություն հարցի համար և հրավերի համար, Արման, անշուշտ ես այդքան մոտիկից չեմ հետևել, ինչքան որ դու, քանի որ դու այնտեղ էիր, բայց հեռվից հետևելով ակնհայտ է, որ շատ կարևոր է եղել, թե Եվրոպայում ընդհանրապես կարծես թե պատրաստվում են, թե ինչպիսին պիտի լինի Ամերիկայի Միացյալ Նահանգների քաղաքականությունը, եթե պրեզիդենտ Թրամփը ընտրվեց, քանի որ պրեզիդենտ Թրամփը գոնե իր հայտարարություններում և նաև իր առաջին կառավարման ժամանակ շատ կտրուկ հայտարարություններ էր արել, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները արդեն կթուլացնի իր անվտանգության մեխանիզմները նույնիսկ Եվրոպան պաշտպանելու համար, Ուկրաինայի հարցում կոնգրեսը չկարողանում, այսինքն առաջ չի շարժվում Ուկրաինայի պատերազմում, Ուկրաինային պաշտպանելու համար, այսինքն այս բոլորը կարծես թե Եվրոպայում խոսակցություններ են առաջացնում, ոչ թե խոսակցություններ, որ արդեն ժամանակն է, որ Եվրոպան, Եվրոհամայնքը կարծես թե մեծանա որպես աշխարհաքաղաքական դերակատար, թե դա պիտի նշանակի ՆԱՏՕ-ի հետ ավելի խիստ աշխատել, Եվրոհամայնքի անվտանգության, ռազմական, արտաքին քաղաքականության գործիքները ավելի ուժեղացնել, և իմ ինչքան որ ես հասկացա, դա շատ կարևոր թեմա է եղել, դա չի նշանակում, որ պրեզիդենտ Թրամփը, նախկին պրեզիդենտ Թրամփը, թեկնածու Թրամփը այս անգամ անպայման պիտի ընտրվի, այսինքն շանսերը դեռ հստակ չեն անշուշտ, բայց անկախ նրանից, եթե Թրամփը ընտրվեց թե ոչ, ժամանակն է արդեն, որ Եվրոպան արդեն մեծանա որպես, այսպես ասած, որպես աշխարհաքաղաքական դերակատար, թե դա ինչ է նշանակում հարավային Կովկասի համար, անշուշտ, եթե Բայդենի կառավարությունը նորից մնաց Սպիտակ տանը, դա
կշարունակի կխորացնի Ամերիկայի Միացյալ Նահանգների ավելի լիբերալ, քիչ թե շատ իրավունքի վրա հիմնված քաղաքականությունը Հարավային Կովկասում, որը փոքր պետությունների համար, ինչպեսին Հայաստանը, Վրաստանը եւ նույնիսկ Ադրբեջանը, շատ կարեւոր է պետականությունը պաշտպանելու համար. Բայց նույնիսկ եթե Բայդենը չընտրվեց, ուշ թե ժամանակն է, որ ռեգիոնալ կառավարման մեխանիզմները, ռեգիոնալ անվտանգության մեխանիզմները ուժեղանան, ամրանան, եւ Հայաստան-Վրաստան կապերը շատ ուժեղ են, Հայաստան-Իրան հարաբերությունները կարեւոր են, այսինքն անկախ նրանից, թե ով Սպիտակ տուն գա, Հայաստանը եւ Հարավային Կովկասը այս ճանապարհը պիտի անցնի, եւ շատ կարեւոր մոդել է Արևելյան Ասիայի, ASEAN-ի ռեգիոնալ մոդելը, ասիական խաղաղություն է կոչվում, ասիական խաղաղության մոդելը, որը մի հսկա ռեգիոն է, դեմոկրատական ավտորիտար պետություններով լիքը, բայց դա այնպիսի ռեգիոն է, որ կարևորել է տնտեսական փոխկապակցվածությունը, կառավարությունները իրենց ժողովրդներին պարտավորվել են տալ տնտեսական աճ, եւ այդ առումով Հարավային Կովկասը տարբերվում է նրանով, որ Հարավային Կովկասում կա պետրոպետություն, ռենտիեր պետություն, որը չի կապում, կառավարություն, որը չի կապում իր լեգիտիմությունը տնտեսական աճ ապահովելու համար իր ժողովրդի, դա է պրոբլեմը Հարավային Կովկասի։ Ահա, ես ձեզ պիտի խոստովանեմ, որ նաև իմ հանդիպումների մեջ, փակ հանդիպումների ընթացքում, զարմանալիորեն եվրոպացի նախկին պաշտոնյաներ, փորձագետներ անորոշության եւ պիտի ասեմ վախի մեջ ակնարկում էին, երբ ես հարց էի բարձրացնում, օրինակ հայ-ադրբեջանական հակամարտության, առասարակ Հարավային Կովկասի ապագայի, Եվրամիության եւ հավաքական արևմուտքի այսպես մասնակցությունը որքանով շոշափելի կարող է լինել, նրանք վկայաբերում էին սպառնալիքը, որ այս պահին զգում են Ռուսաստանից, ընդհուպ միջև, օրինակ հասցեական ինձ նկարագրում էին, որ վաղը չի բացառվում, որ Լեհաստանի տարածքը, Գերմանիայի հյուսիսը եւ կամ Մերձ Բալթյան Հանրապետությունները դառնան պատերազմի այսպես գոտի, ակնարկելով, որ մենք մեր խնդիրները նույնիսկ չենք կարող այսպես այս պահին այդ խնդիրներին առերեսվել եւ պատշաճ լուծումներ գտնել, ինչպես կարող ենք մենք այսպես պատրաստի բաղադրատոմսեր առաջարկել Հարավային Կովկասի կայունության եւ անվտանգության համար։ Արման ջան, հենց հիմա մի օդվացի վրա եմ աշխատում, որը հիմնված է նրա վրա, այն փաստարկն այն է, որ Արևմուտքը, Ամերիկայի Միացյալ Նահանգները հատկապես պետք է զարգացնի այսպես կոչված եվրասիական քաղաքականություն։ Մինչև հիմա այս կոլեկտիվ Արևմուտքը, այսպես ասած, այդպիսի քաղաքականություն չի ունեցել։ Եվ ինչ վեր, այսինքն ինչ է դա նշանակում։ Դա նշանակում է, որ Արևմուտքի համար ստրատեգիկ նշանակություն ունեն այնպիսի ռեգիոններ, ինչպիսին է Հարավային Կովկասը, Կենտրոնական Ասիան, ոչ թե քանի որ ռեսուրսներ ունեն, բայց հիմնականում նրա համար, որ Ռուսաստանը հազարամյակներով գլոբալ իշխանություն է կարողացել կիրառել այս ռեգիոնները կառավարելով, այսինքն եթե Ռուսաստանին, Արևմուտքը Ռուսաստանի կայսրական անկման ճիշտ կառավարման մեխանիզմ է փնտրում, ապա վաղուց ժամանակն է Եվրոպայի համար, Ասիայի եւ Հարավային Կովկասի ամբողջ տարածաշրջանը, այսինքն կոլեկտիվ Արևմուտքը միշտ Ռուսաստանի պրոբլեմը դիտել է Կրեմլի հետ հարաբերությունների տեսանկյունից, բայց իրականության մեջ, այսինքն պատմականորեն, երբ որ նայում ենք, Ռուսաստանը ռեգիոններով է գլոբալ, այս փոքր ռեգիոններով է գլոբալ առաջնության հասել։ Ռուսաստանը, չնայած որ նույնիսկ եթե ռազմական հաջողությունների է հասնում Ուկրաինայում, առայժմ, քանի որ Արևմուտքը, Ամերիկայի Միացյալ Նահանգները ռազմական դեռ խճճված է այդ առումով, բայց միևնույն ժամանակ դա չպիտի թերագնահատել այն գործոնը, որ Ռուսաստանը որպես կայսրական պետություն բավականին թուլանում է, շատ դանդաղ անկման եզրին է գտնվում, դա չի նշանակում, որ Հայաստանը պիտի ուղղակի Ռուսաստանին ձգի եւ Արևմուտքին մոտենա, բոլորովին ոչ, այսինքն Հայաստանի վարած քաղաքականությունը, որ diversify, այսինքն բազմանորանոր
diversificatsnum e tarabrez da shat shat karavor e bats im yes kasei arevmutki kolektiv arevmutki het haraberutyunerum ugaki anrajesht e shshtel ayn pasta vor nakh yes chem akankalum vor rusastana piti hartsakvi Lehastani vara Rusastanin ait chapi khoshor konflikt Rusastani chi karogh varel NATO-i het եւ չնայած որ էլի հաշվի նույնիսկ եթե ամերիկան միացավ կամ չմիացավ ներսից էլ այս տնտեսությունը ռեֆորմացված չէ այսինքն շատ ավելի կարևոր է ստրատեգիկ նշանակությունը հարավային Կովկասի հարավային Կովկասում աշխարհակրական ստաբիլություն ապահովելը ամենառաջնային քայլերից է Ռուսաստանի կայսրական անկման պրոցեսը կառավարելու համար Եվ այս առումով այս հոլվածի վրա որ աշխատում եմ Հարավային Կովկասը հենց մեր Սյունիքի շրջանը, այսպես կոչված Զանգեզուրի կորիդորը եւ այլն, դա համաշխարհային արևմուտքի համար դա Բերմունդյան երանկյունի է, լիբերալ աշխարհակաղակական նորմերի որ կկործվեն հենց Սյունիքի շրջանում, եթե արևմուտքը չկարողացավ հասկանալ, գնահատել կարևորությունը. Որ թե այդ փոքր կորիդորը ինչպիսի պայմաններով պիտի անցնի, օրենքներով շրջապատված, միջազգային իրավունքի մեջ խրված, թե ինչ որ նեոիմպերիալ, նեոկայսրական պայմանագրային, ոչ transparent, ոչ բաց պայմաններով, որը ուղղակի բոլորովին, ամբողջովին դուրս կմղի այս եվրասիական մարտահրավերից. Եվ ոչ միայն տարաշրջանից, ամբողջ եվրասիական մարտահրավերից մի շատ լավ հետազոտող կա, Hellbrand, որը դա որակում է որպես Fortress Eurasia, եվրասիական Փարիզ, այսինքն Ռուսաստանը, Չինաստանը, Իրանը եւ Թուրքիան, քանի որ կարողանում են կոորդինացնել, իրենք մարտահրավերային քաղաքականություն ունեն, նրանք կարողանում են կառուցել ալտերնատիվ միջազգային տնտեսություն։ Եվ այդ պարիսպներ, այդ կորդինացնելով, օրենքները ռևիզիոնիզմ միջոցով, օրենքները միջազգային օրենքները թուլացնելով, նրանք կհասնեն դրան։ Եվ դա է Հարավային Կովկասի Սյունիքի ստրատեգիկ կարևորությունը արևմուտքի համար։ Ես ուզում եմ, որ մենք իհարկե շարունակենք խոսել ուկրաինական պատերազմի դրա ընթացքի մասին, բայց որպես համատեքստ դիտարկենք ուկրաինական պատերազմը եւ գանք կենտրոնանանք ավելի մեր խնդիրներին հայ-ադրբեջանական հակամարտությանը եւ վերջին օրերի այն սուր զարգացումներին, որ հարուցվեցին հատկապես ներքին հանդի շրջանում։ Եվ կար բավական լուրջ մտահոգություն, որ այն կարող է ծավալվել, այն կարող է մասշտաբներ ուրեմն ստանալ։ Եվ Մյունխենում ըստ էության կարծես ամբողջությամբ կառավարվեց այդ հնարավոր զարգացումը, այդ էսկալացիան, եւ թե երկողմ եւ թե երրակողմ ձևաչափով հանդիպումները կարծես ինչ որ իմաստով արժամանակ գոնե շիջեցին այն կրակը, որ փորձ էր արվում նաեւ Ռուսաստանի հրահարմամբ այսպես ծավալ ապահովել։ Մենք հասկացանք, որ ներքին հանդում ոչ սովորական իրավիճակ է եւ դրան այսօր ավելացան շատ կարևոր տեղեկություններ ըստ էության Եվրամիության քաղաքացիական առաքելության ղեկավարը այսօր հայտարարել է, որ հայ-ադրբեջանական սահմանի ամբողջ երկայնքով եվրոպական միության քաղաքացիական առաքելության դիտորդները կարող են բարեկություն իրականացնել բացառությամբ ներքին հանդի հատվածի եւ մենք փաստորեն էսկալացիայի այս փորձը եւ այս զոհերը վերջին 4 զոհերը ունեցանք հենց այս հատվածում, որը ռուսական պատասխանատվության գոտի էր եւ կասկածները ավելի են ամրապնդվում, որ Ռուսաստանը ըստ էության փորձ է անում գոնե այն հատվածներում, որ իր պատասխանատվության գոտին է, էսկալացիայի ճանապարով գնալ այնպիսի զարգացումների, որոնք կարող են իր համար անդառնալի ուրեմն ներկայություն ապահովել այն տարածքներում, որոնք այսօր դեռևս շարունակում են անհասանելի մնալ։ Մենք հասկանում ենք, որ Ռուսաստանը կարծես անվերադարձ կերպով կորցնում է Հայաստանը
հայ ժողովրդի վստահությունը եւ միակ հենման կետը, որ Ռուսաստանը կարող է այս կամ այն կերպ տարածաշրջանում իր ազդեցությունը եւ իր ներկայությունը ապահովել, մնացել է նոյեմբերի 9-ի հայտնի այդ հայտարարության 9-րդ կետով, այսպես սեփական մեկնաբանմամբ պայմանավորված, ուրեմն այդ միջանցքի վերահսկողությունը վերցնելով։ Այնուհետև այդ միջանցքով, միջանցքը վերցնելուց հետո ծավալվել նաև այլ երկրներում։ Վստահաբար դրան հաջորդելու է Հայաստանը, Հայաստանը այսպես կլանելուց հետո հերթը լինելու է Վրաստանինը, հետո Ադրբեջանինը, եւ մենք հասկանում ենք, որ այս պահին Ռուսաստանը փնտրում է իր համար հենման կետ։ Այդ հենման կետը այսօր ռուս խաղաղապահները չեն Ադրբեջանի տարածքում, այդ հենման կետը Վրաստանից պոկված Աբխազիայում եւ Օսեթիայում գտնվող ռուսական ռազմական ներկայությունը չէ, այս պահին Մեղրիի հենց բնակավայրում հաստատված ռազմական ներկայությունն է եւ հայ-իրանական սահմանի երկայնքով գտնվող ուրեմն ռուսական սահմանապահներն են, որոնք այսպես ասած ապահովում են սահմանի անվտանգությունը այդ սահմանի երկայնքով։ Ունենք մենք բավարար պատկերացում այս զարգացումների հետևանքների վերաբերյալ Միացյալ Նահանգներում, փորձագիտական ուղեղային կենտրոնների եւ ինչու՞ չէ նաեւ քաղաքական մակարդակում։ Շատ լավ, ամբողջովին համաձայն եմ քո վերլուծության հետ, Արման, թե այն հարցին, թե այս իրավիճակը գնահատվում է Ամերիկայի Միացյալ Նահանգներում, թե ոչ, կասեի, որ ոչ, եւ այդ առումով չնայած ընդհանուր մակարդակով ասում են, որ եթե Ռուսաստանը չկառավարվեց Ուկրաինայում, կշարունակի այդ վարկը տարբեր շրջաններում, տարբեր ռեգիոններում, բայց հետաքրքիրն այն է, որ Հայաստանի պայմաններում շատ հետաքրքիր դինամիկա է առաջացել, այսինքն չնայած այդ սպառնալիքներին, միևնույն ժամանակ Հայաստանը մինչև հիմա կարողացել է սահմանի ստաբիլությունը ապահովել, քիչ թե շա, այսինքն անշուշտ հարվածներ եղել են, կորուստներ են եղել, բայց Հայաստանը կարողացել է խուսափել միջ պետական պատերազմից, Ղարաբաղը կորցնելուց հետո անշուշտ, եւ այն, որ մինչև հիմա դա կարողացել է անել հենվելով միջազգային իրավունքների վրա, հենվելով արևմտյան երկրների վրա եւ նաեւ ոչ միայն արևմտյան երկրների վրա, նորմերը սահմանների անվտանգության, ստաբիլության, ոչ բռնի ուժի դեմ, բռնի ուժ օգտագործելու դեմ նորմեր, սրանք եվրոպական արժեքներ չեն, սրանք գլոբալ արժեքներ են, որ ընկած են միջազգային իրավունքի հիման վրա, հիմքում, եւ այդ առումով շատ կարևոր է դա գիտակցել, եւ այն, որ եւ Ադրբեջանը եւ Ռուսաստանը կշարունակեն փորձել, այսինքն ավելի շատ Ռուսաստանը կփորձի Ադրբեջանի միջոցով, դա հնարավորություն է տալիս Հայաստանին Ադրբեջանի դեմ գործիքներ կիրառել, այսինքն հաշվի առեք նույն նկարտումները ունի Չինաստանը Թայվանի վերաբերյալ, բայց Հայաստանի համար պրոբլեմը Ադրբեջանն է, քանի որ Ռուսաստանը չեմ կարծում, թե ուղիղ արճակատման գնա, քանի որ Հայաստանը դեռ մնում է անդամ Ռուսաստանի կողմից ստեղծված ռեգիոնալ միջազգային կազմակերպությունների մեջ, եւ ես ինձ թվում է, որ Հայաստանը պիտի կարողանա դա ու օգտագործել որպես բանակցային գործիք, ի տարբերություն Վրաստանի, ի տարբերություն Մոլդովայի, այս միջազգային կազմակերպությունները Ռուսաստանի, որ անշուշտ Ռուսաստանի հեգեմոնիկ ռեգիոնալիզմի գործիքներ են, հնարավորություն են տալիս Հայաստանին գոնե բանակցել Ռուսաստանի հետ եւ այլ մյուս ավտորիտար երկրների հետ Եվրոհամայնքում, եւ այդ առումով Ռուսաստանը ուղիղ արճակատման չեմ կարծում, թե գնա, փաստորեն իր ֆորմալ, այսպես ասած, դաշնակցի հետ, Ադրբեջանի միջոցով, դա է պատճառը, որ Ադրբեջանի միջոցով է անում, իսկ Ադրբեջանը որպես միջազգային խաղացող շատ ավելի կառավարելի է, չնայած որ այն անշուշտ ռազմականացված է, բայց այն, որ դրա համար անհրաժեշտ է հասկանալ Ադրբեջանի որպես rentier, որպես
ռեսուրսների վրա հիմնված ոչ ինստիտուցիոնալիզացված պետություն, դրա թերությունները, թուլությունները անհրաժեշտ է հասկանալ, եւ որպեսի ճիշտ հակազդեցությունը կառուցվի։ Եվ ճիշտ ասած, ես զարմանում եմ, որ Հայաստանի դիսկուրսի մեջ, երբ որ քննադատություններ են հնչում կամ ոչ քննադատություն, այսինքն Ադրբեջանի թուլության վերաբերյալ վերլուծություններ, երբ որ ես ներկայացնում եմ, որոշ երկու ժուռնալիստ իմ հետ կապեցին ասելու, որ որ ժողովրդի գլխի տակ բարձ եք դնում, դա անպատասխանատու հայտարարություն է, քանի որ անհրաժեշտ է հասկանալ եւ ուժերը եւ թուլությունները այդ երկրի, քանի որ ինստիտուցիոնալ առումով դա Հայաստանի համար եւ սպառնալիք է եւ հնարավորություններ է առաջացնում։ Եվ այդ առումով կասեի, որ եթե կարճ պատասխանեի, արևմուտքը չեմ կարծում, որ գիտակցում է, ընդհանուր առմամբ գիտակցում են, հասկանում են, որ եթե Ռուսաստան, Ուկրաինային չօգնեցին, տարբեր ռեգիոններում Ռուսաստանը առաջ կգնա, բայց իմ համոզմամբ միայն Ուկրաինայով չպիտի պայմանավորել Ռուսաստանի դեմ, Ռուսաստանի կայսրական թուլության կառավարումը մենակ Ուկրաինայում չէ, այդ է պատճառը, որ շատ կարևոր է արևմուտքի համար այդ ռեգիոնալ խորացնել իրավունքների վրա հիմնված, միջազգային իրավունքների վրա հիմնված կոնֆլիկտների կառավարումը, թե Հարավային Կովկասում, թե Կենտրոնական Ասիայում, հակառակ դեպքում արևմուտքը, որ այդքան կենտրոնացած է Չինաստանի վրա, Չինաստանի դեմ չի կարող աշխատել, քանի որ Չինաստանը կկարողանա Եվրասիան իրենով անել։ Շատ լավ, շատ հետաքրքիր վերլուծություն է։ Ես ուզում եմ ուղղակի ձեզ հիշեցնել մի հետաքրքիր դրվագ։ Ադրբեջանը վերջին օրերին, փաստորեն երթմնակալության օրը, ընտրություններ տեղի ունեցան, որոնք այս կամ այն կերպ ճանաչվեցին Ռուսաստանի կողմից բացառապես և մերժվեցին ըստեյության արևմուտքի կողմից։ Երթմնակալության օրը Ալիևը խոսում էր, որ միջնորդներ այլևս պետք չեն Հայաստանի եւ Ադրբեջանի միջև, եւ ներքին հանդի շուրջ ծավալվող գործընթացների այն ամենաթեժ պահին ռուսաստանցի միջնորդը Խովաևը հայտնվեց Ադրբեջանում եւ ընդունելություն գտավ Ալիևի կողմից։ Միջդեռ գիտեք, որ արևմուտքի այսպես Միացյալ Նահանգների հարավկովկասյան պատասխանատուն Լուի Բոնոն եւ նաեւ Կլարը Եվրամիության ներկայացուցիչը, նրանք նույնիսկ որևէ ոչ միայն ընդունելության չարժանացան Բաքվում, նույնիսկ Բաքու այցելելու հնարավորություն նրանց չտրվեց։ Նրանք միայն վերջերս Երևան այցելեցին եւ մերժվեց նրանց մուտքը Ադրբեջան։ Այս իրավիճակում մենք ակնհայտորեն տեսանք, որ Ադրբեջանի համար որպես այդպիսին միջնորդություն միայն նախընտրելի է ռուսական միջնորդությունը։ Մյունխենում մենք տեսանք Բլինքենի հետ երկկողմ ձևաչափով հանդիպում, թեև անցյալ տարի նույն Մյունխենյան անվտանգության ուրեմն համաժողովի շրջանակներում հնարավոր եղավ Բլինքենի այսպես միջնորդությամբ երկկողմ հանդիպում կազմակերպել, բավական խոստումնալից այդ ժամանակ շատ կարևոր հայտարարություններ հնչեցին, այդ թվում նաև անցյալ տարվա ընթացքում խաղաղության պայմանագիր ստորագրելու այսպես հույսեր էին, բավական շոշափելի հույսեր կային։ Այս անգամ Բլինքենը չկարողացավ կամ չցանկացավ այդպիսի նախաձեռնությամբ հանդես գալ, եւ Գերմանիան ստանձնեց, որը փաստորեն ընդունող երկիրն էր նաեւ Մյունխենյան անվտանգության համաժողովի, ինքը առաջին անգամ Գերմանիան ներգրավվեց այս հակամարտության գործընթացում կարգավորման եւ երկկողմ հանդիպում կազմակերպեց։ Ուշագրավը գուցե եւ այնքան այս հանդիպման փաստը չէ, որը որքան Փաշինյանի դրան հաջորդած արդեն հայ համայնքի հետ հանդիպման ժամանակ արած մի շատ ուշագրավ հայտարարությունն է, որի ըստ էության Շոլցի հետ պայմանավորվածություն է ձեռք բերվել Ալիևի ուրեմն եւ Փաշինյանի միջև շարունակել Բրյուսելյան պայմանավորվածությունները։ Այսինքն կարող ենք արդյոք ասել, որ
արևմտյան հարթակը վերադառնում է եւ երակոմ ձևաչափով Բրյուսելի ներգրավմամբ ուրեմն հանդիպումները շարունակվում են եւ ինչ սպասել առաջիկայում գիտեք նախագահները նախագահ Ալիևը եւ վարչապետ Փաշինյանը հանձնարարել են իրենց երկրների արտգործնախարարներին ուրեմն հանդիպում ձեռնարկել, հանդիպում կազմակերպել եւ այսօր էլ անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը հայտարարել է, որ այդ ուղղությամբ աշխատանքներ են ընթանում։ Շատ հետաքրքիր Ադրբեջանի վարկը, ինձ թե ակնկալենք, դե որ եվրոպական հարթակ պիտի նա վերադառնա թե ոչ, ես կասեի, որ այս խաղը երկու հարթակների վրա, բազմաթիվ հարթակների վրա խաղը, դա Ալիևի համար լեգիտիմություն, միջազգային լեգիտիմություն կորզելու մեխանիզմ է դարձել։ Ես արդեն մի քանի տարի ասել եմ, որ չնայած Հայաստանը պիտի շարունակի շատ ակտիվորեն խաղաղության պայմանագրի բանակցությունները, բայց դա պիտի անի ավելի երկարաժամկետ հաշվարկներով, Հայաստանի համար որպես փոքր պետություն սահմանների ամրությունն է կարևոր, ռեգիոնալ ստաբիլությունն է անհրաժեշտ, որպեսզի պետությունը ավելի շարունակի ամրանալ, բայց Ադրբեջանի համար անշուշտ խաղաղություն պետք չէ, ոչ թե Ադրբեջանի համար, Ալիևի համար։ Ադրբեջանի համար խաղաղությունը շատ-շատ կարևոր է, քանի որ Ադրբեջանը կանգնած է մի այնպիսի խաչմերուկի առաջ, որ նավթի ռեսուրսները ամբողջովին վերանում են եւ պետությունը չի կարողանում քաղաքական առումով անցում կատարել մի այնպիսի համակարգի, մի ռեֆորմների նույնիսկ ասենք, որը կկարողանա productive տնտեսական սեկտորը Ադրբեջանի տնտեսությունը ամբողջովին պրիմիտիվացվել, այսինքն պրիմիտիվ է դարձել, եւ պետությունը այդ անցման շրջանի խոչընդոտի առաջ է կանգնած։ Ադրբեջանը, եթե խաղաղության պայմանագիր ստորագրեց ու ստաբիլություն հասավ Հարավային Կովկասում, դա արդեն մի անգամից պատուհան է բացում ներսից Ալիևի դեմ կոչերի դեմ, քանի որ շատ խորն են այդ երկրի ներսում սոցիալ-տնտեսական, շրջակա միջավայրի, ջրի հարցերը, նորից եմ ասում, տնտեսությունը դիինդուստրիալիզացվել է ամբողջովին, երբ որ Ադրբեջանը սկսեց կարևորել նավթը, դա է Ադրբեջանի պրոբլեմը։ Հիմա այս առումով առաջ շարժվելու համար երկարաժամկետ անշուշտ Ալիևին խաղաղություն պետք չէ, բայց միևնույն ժամանակ թե սպասել, որ նա ինչ-որ թուղթ կստորագրի, նույնիսկ եթե ստորագրեց, ելի անվտանգության մեխանիզմները անհրաժեշտ են, եւ այդ առումով նույնիսկ եթե նա վերադարձավ, արևմտյան հարթակ պիտի շարունակի բազմաթիվ հարթակների վրա աշխատել, քանի որ դա է, Լուկաշենկոն էլ էր այդ նույն ծրագրով շարժվում։ Բացի դրանից, Ադրբեջանի վախը արևմտյան հարթակներից Ալիևի փորացավը, դա այն է, որ ինքը էթնիկ զտում է իրականացրել։ Եթե հիշում եք, Սլոբոդան Միլոսևիչի հետ էլ արևմուտքը բանակցեց ու պայմանագրեր ստորագրեց, բայց դա գարանտիա չեղավ, չի երաշխավորեց Սլոբոդան Միլոսևիչին խաղաղ կառավարելու համար։ Նույնը կարող եք ասել Լիբիայի Գադաֆիի հետ, այսինքն Ալիևի վախը այն է, որ եթե արևմտյան հարթակներին շատ մոտ թողեց, ուշ թե շուտ դա պիտի բացի միջազգային իրավունքի հարթակները, ոչ թե Ամերիկայի կողմից, ընդհանրապես արևմուտքը նույնիսկ թուլանա, միջազգային իրավունքները հետ են գալու, դա է Ալիևի փորացավը։ Հաշվի առնելով, որ Ռուսաստանը կայսրական, այս նիոկայսրական մոդելը թուլանում է, դա հնարավորություն է տալիս ուղղակի Հայաստանի շարունակել ճնշումը Ադրբեջանի Ալիևի վրա։ Հայաստանի խնդիրը հիմնականում սահմանների ստաբիլությունն է, բայց երկարատև խաղաղության համար պետք է դա մի համաձայնագրով չի գալու, անհրաժեշտ է կապեր, տնտեսական կապեր ստեղծել երկու երկրների համար, դա ավելի երկարաժամկետ է, այսինքն Հայաստանի պետությունը պիտի բանակցի եւ երկարատև ժամկետներով եւ ապագան հաշվի առնելով, բայց հիմնական կարճաժամկետ վաղվա պրոբլեմը դա Ալիևի վարած քաղաքականությունը, որը չի բխում Ադրբեջանի շահերից որպես պետություն։ Մենք առավելապես կենտրոնացանք Ալիևի վրա եւ
այն իրողության, որ Ալիևին ձեռնտու չէ խաղաղությունը, բայց մենք հասկանում ենք, որ Ալիևը միայնակ չէ եւ Ալիևը ինքը միայնակ չի կարող որոշել օրինակ խաղաղության եւ պատերազմի գնալու կամ չգնալու հարցը եւ այստեղ ինքը ունի հովանավորներ եւ հատկապես Հայաստանի հարցում Ռուսաստանը ամենամեծ աջակիցն է Ադրբեջանի եւ մենք հասկանում ենք որ Ռուսաստանի ներկայությունը Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանին ինքնին արդեն պատերազմի երաշխիք է որ խաղաղություն այնտեղ մենք չենք կարող ունենալ որտեղ կան ռուս սահմանապարներ ռուս զինվորներ ինչ պիտի անենք մենք այս ուղությամբ որովհետեւ մենք հասկանում ենք որ Ռուսաստանը Ադրբեջանը օգտագործում է որպես բութ գործիկ Հայաստանի դեմ Երևանի դեմ եւ այս իմաստով Հայաստանի տարածքային ամբողջականությունը ճանաչելու այս ամբողջ գործընթացը, որ մեկնարկել է 2022 թվականի հոկտեմբերից Պրահայում, ավելի շատ սրա հետ կապված խնդիրները Ռուսաստանին են առնչվում, քան Ադրբեջանին։ Ռուսաստանն ինքը չի ճանաչում Հայաստանի տարածքային ամբողջականությունը, այն սահմաններով, որ մենք ենք պատկերացնում խորհրդային Հայաստանի ուրեմն սահմաններով։ Եվ սա հնարավորություն է տալիս Ադրբեջանին իր գործողությունները ավելի ազատորեն, ավելի անկաշկանդ ուրեմն կազմակերպելու համար։ Եվ այստեղ Հայաստանի միակ հնարավորությունը եւ դաշնակիցը հավաքական արևմուտքն է, որը ամեն առիթով զգուշացնում է Ադրբեջանին եւ հստակ ամեն անգամ զգուշացնում, որ Հայաստանի տարածքային ամբողջականությունը, Հայաստանի սահմանները կարմիր գիծ են եւ դրանից հետո այլևս կարող են անդառնալի հետևանքներ լինել Ադրբեջանի նկատմամբ, եթե Ադրբեջանը որոշի ոտնձգել Հայաստանի տարածքի նկատմամբ։ Հայաստանում շատ է խոսվում առասարակ պատժամիջոցների մասին։ Ես իմ ունեցած ներքին աղբյուրներով գիտեմ, որ սեղանի վրա այդպիսի նաև օրակարգ կա։ Ադրբեջանի պաշտոնյաների, նաև Ալիևի անմիջական ընտանիքի առնչությամբ, բայց դա դերևս չի համարվում օրախնդիր հարց եւ դերևս առկա են միջոցներ Ալիևին, այսպես ասած, սեղանի շուրջ վերման ենթարկելու առանց պատժամիջոցների։ Վախը կա արդյոք, որ պատժամիջոցները կարող են Ադրբեջանին ավելի մղել դեպի Ռուսաստան եւ այդ իմաստով արևմուտքը կարող է կորցնել ազդեցությունը, բավարար ազդեցությունը կամ այն ազդեցության չափը, որ այսօր ունի Ադրբեջանի նկատմամբ։ Թե այլ պատճառներ կան այնուամենայնիվ, եւ պիտի մի ուշագրավ հանգամանք եւս նշեմ, որ բազմաթիվ հանդիպումներ է ունեցել Մյունխենի այդ համաժողովի շրջանակներում Ալիևը, եւ իր սովորության համաձայն ինքը Twitter-ի իր էջում բոլոր հանդիպումների վերաբերյալ այսպես խրոխտ գրառումներ էր անում։ Մյունխենի ոչ մի հանդիպման վերաբերյալ Ալիևը որևէ գրառում չի արել, եւ կարելի է արդյոք սրանից հետեւություն անել, որ Մյունխենում շատ որոշակի զգուշացումներ են եղել Ալիևին իր վերջին շրջանի հռետորաբանության եւ նաեւ ինչու՞ չէ ձեռնարկած որոշ մտադրությունների եւ քայլերի առնչությամբ։ Ընդհանուր առմամբ, եթե նայում ենք քանակական հետազոտություններ կան սանկցիաների էֆեկտիվության վերաբերյալ, ընդհանուր առմամբ սանկցիաները այդքան էլ էֆեկտիվ չեն լինում, եթե կիրառվում են ռեսուրսներով հարուստ երկրների վրա, ինչպիսին է Ռուսաստանը, ինչպիսին է Իրանը, օրինակի համար Ադրբեջանի դեպքում, դա այդպես չէ, քանի որ Ադրբեջանը շատ ավելի փոքր պետություն է, տնտեսությունն է փոքր եւ ռեսուրսները շատ արագ վերանում են։
եւ ինդուստրի քան որ պրիմիտիվ տնտեսություն է, դա էլ է թույլատրում սանկցիաների էֆեկտիվության հեռանկարները, բայց այն նույնիսկ սպառնալիքը սանկցիաների կարող է փոփոխուց վարքի վրա ազդեցություն ունենալ։ Ես չեմ եղել Մյունխենում եւ չգիտեմ թե ինչ խոսակցություններ են արվել, բայց եթե այդ հարցին փորձեմ պատասխանել համեմատական տեսանկյունից, սանկցիաների վերաբերյալ հետազոտությունները ցույց են տալիս, որ նույնիսկ սպառնալիքը սանկցիաների Ադրբեջանի տիպի պետությունների վրա ազդեցություն կարող է ազդեցություն ունենում են, բայց իրականության մեջ ամենահզոր գործիքը կլինի Ադրբեջանի նավթային ռեսուրսների վրա էմբարգոն, որը նույնիսկ իրարվեց Ռուսաստանի վրա։ Սա է տնտեսության ողնաշարը Ադրբեջանում։ Եթե փոքր սանկցիաներ կիրառվեցին Ալիևի ընտանիքի վրա, թերևս նա կկարողանա, այսինքն Ռուսաստանի դեպքում էլ մենք սա տեսանք, նա կկարողանա իր էլիտային պարգևատրել կամ իր կողքը հավաքված պահել, ավելի խորացնելով կոռուպցիան, ներսից կոնտրակտները, պետական ներդրումներ եւ այլն եւ այլն։ Այսինքն Ալիևը յոլա կգնա, կդիմանա, բայց եթե ուզում են, որ իսկապես վարքի փոփոխություն լինի, դա պետք է լինի oil and naft-ի embargo-ի հետևից պետք է գնարը։ Եվ որքանով է սա իրական եւ իրատեսական եւ որքանով է սա հնարավոր։ Չեմ կարծում, որ դա այս պահին չեմ կարծում, որ արևմուտքը պատրաստ լինի դրան, բայց եւ միևնույն ժամանակ ես սանկցիաները եթե չկիրառվեն, համաձայն եմ քո հետ արման, որ կկարողանան Ալիևին այս ներգրաված պահել, բայց դա նաեւ գործիք է տալիս ճնշում գործադրելու Ալիևի վրա։ Բայց ընդհանուր առմամբ Ալիևը հաշվարկում է, Ալիևը դարձել արդեն ամբողջովին ռևիզիոնիստ քաղաքական դերակատար, այսինքն Ալիևի հաշվարկն այն է, որ Ռուսաստանի հետ եթե շարունակեց, կշարունակի թուլացնել լիբերալ աշխարհամակարգը, այդ հիմնական լիբերալ սկզբունքները եւ այդ ալտերնատիվ տնտեսությունը, որը Ռուսաստանը փորձում է կառուցել, դրա վրա է հաշվարկը։ Եվ սա է, որ պիտի ընդգծենք արևմտյան դիպլոմատների, արևմտյան երկրների հետ աշխատանքի մեջ, որ ավելի ներգրաված լինեն հարավային Կովկասում։ Ալիևը ժամանակաշրջանագետ պրոբլեմ է, ռեգիոնալ փոխկապակցվածության, ռեգիոնալ տնտեսություն կառուցելն է անհրաժեշտ, որպեսզի Ադրբեջանում հայտնվեն խմբեր, որ շահագրգռված լինեն խաղաղությունից։ Հիմա այդպիսի խմբեր չկան եւ անշուշտ ամբողջովին տոտալիտար հասարակություն է, երկարաժամկետ խաղը դա է, դրան պետք է հասնել։ Երկրորդ մտահոգությունը Ալիևի եւ նրա վարչակարգի Հայաստանի պաշտպանական եւ ամենդանգային կարողությունների այսպես ձեռքբերումն է եւ դրանց շուրջ պայմանավորվածություններն են։ Ես գիտեմ, որ օրինակ Միացյալ Նահանգների պետքարտուղարի հետ բավական ուշագրավ զրույց է եղել Հայաստանի եւ Միացյալ Նահանգների պետքարտուղարի միջև, ընդհուպ միջև, հավանաբար ինձնից լավ գիտեք, որ Հայաստանը tier 1 ստատուսն է ստացել համագործակցության Միացյալ Նահանգների պաշտպանության նախարարության հետ, եւ սա իր հերթին հնարավորությունների պատուհան է բացել Միացյալ Նահանգներից պաշտպանական սպառազինություն, պաշտպանական ուրեմն կարողություններ ձեռք բերելու համար։ Սա եւ առհասարակ արևմուտքի հետ մեր ռազմատեխնիկական համագործակցությունը, հատկապես Ֆրանսիայի հետ մենք արդեն բաց սրաշորջ ունենք համագործակցություն, որքանով է անհանգստացնում Ադրբեջանի եւ որքանով պետք է Հայաստանը օրինակ այդ իմաստով ավելի խորացնի իր ջանքերը։ Բացի այն, որ Հայաստանը շարունակում է իր ռազմական սեկտորի ռեֆորմները, և ես ռազմական սեկտորի մասնակից չեմ, դրա համար շատ չեմ վերլուծի դա, բայց դրա հատկապես Ամերիկայի հետ հարաբերությունների հիմքում դրված է այն, որ թե ռազմական սեկտորի ռեֆորմները եւ թե տարբեր տեսակի ներքին դրություններ, ցույցեր, դրանք բոլորը տանում են Հայաստանի պետականության ամրացմանը, իսկ այդ process-ը
չի սկսվել նույնիսկ Ադրբեջանում, այսինքն եւ դա է Ադրբեջանի վախ, այսինքն Ադրբեջանը Ռուսաստանի հովանավորությամբ անընդհատ անվտանգության ռիսկեր է ստեղծում Հայաստանի համար եւ նաեւ Վրաստանի համար փաստորեն, որպեսի այդ ճանապարհը պետականաշինության ճանապարհը կանգնեցնի։ Թե այն, թե եթե կարողացավ Հայաստանը Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ այդ համաձայնագրերի ստորագրման հասնել, որը շատ-շատ բարդ process է, Ամերիկայի Միացյալ Նահանգները այդպիսի alliances, դաշինքների, տարբեր խորությունների հասնելու համար կոնգրեսի թույլտվություն եւ այլն եւ այլն, եւ Ամերիկայի ներսից այս անհամաձայնությունները, պոլարիզացիան չափազանց բարձր է, եթե Հայաստանը կարողացավ հասնել այդպիսի մի համաձայնագրի մինչեւ պրեզիդենտական ընտրությունները այստեղ նոյեմբերին, դա շատ կարեւոր հաջողություն կլիներ։ Բայց կարող է զսպել օրինակ Ալիևին, կարծում եք, որ այդպիսի անշուշտ այս կարճաժամկետ առումով Ալիևին զսպելը հեշտ է։ Եվ դա հասկանում եմ, հեշտ եմ խոսում ես, բայց սա միջին զսպման լծակները արդեն հստակ են, արևմուտքը պիտի ուղակի, անընդհատ ներգրավված լինի, անընդհատ լծա, Ալիևը պիտի շարունակի փորձել, անընդհատ ստուգել, արևմուտքը պիտի անընդհատ հակազդի, եւ գործիքները, թե սանկցիաների սպառնալիքով, եւ բազմաթիվ տարբեր, հաշվի առնելով շատ խորը հասկանալով Ադրբեջանի պետության թուլությունը, եւ հաշվի առնելով նաեւ Համաս-Իսրայելի պատերազմը, որը կարծես թե չի դադարում, իսկ դա էլ սա զուս լուրջ սպառնալիք է Ադրբեջանի ներսում, որը նույնիսկ պետք է հաշվի առնել։ Այսինքն այո, զսպելը կարճաժամկետ, ինձ թվում է, որ առաջ շարժվելու համար կարճաժամկետ Ադրբեջանին զսպելն է անհրաժեշտ, բայց երկարաժամկետ անշուշտ բանակցել խաղաղության պայմանագրի համար։ Բայց ասեմ, նորից եմ ասում, անշուշտ, այսինքն հստակ է, Ալիևին, ոչ թե Ադրբեջանին, Ալիևին խաղաղությունը վտանգավոր է, քանի որ դա շատ լուրջ ներքին սպառնալիքներ է առաջացնում Ալիևի համար։ Եվ գալով օրինակ պատերազմի հավանականության, այսօր Հայաստանում ամենա շրջանառվող և բոլորին անհանգստացնող թեման է, հնարավոր է արդյոք այս իրավիճակում պատերազմ։ Մի երկիր, որը օրինակ այս տարի աշնանը հյուրընկալելու է COP29-ը, եւ Հայաստանը իր ուրեմն համաձայնությունը տվեց այդպիսի հեռանկարին, այդպիսի հիշում եք գերիների վերադարձի, այսպես ակտ տեղի ունեցավ Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների աշխատակազմների միջև կոմունիկացիա եղավ։ Կարող ենք ասել, որ միջև COP29-ը գոնե լայնածավալ պատերազմական գործողություններ չեն կարող լինել։ Ինձ թվում անշուշտ դժվար է կանխատեսումներ անել, բայց ընդհանրապես ես հենց իմ վերլուծություններում ես միշտ դա ընդգծում եմ, Արման, այո, հենց այն, որ Ադրբեջան այդքան պայքարեց COP29-ը Ադրբեջանում անցկացնելու համար, հյուրընկալելու համար, դա ցույց է տալիս, որ չնայած Ռուսաստանի հետ հարաբերությունների խորացմանը, Ալիևը շատ դեռ կարևորում է, շարունակելու է կարևորել իր գլոբալ իմիջը, այսինքն եւ այդ առումով դա շատ կարևոր ցուցանիշ է, եւ ես անշուշտ չպիտի բացառենք, որ ինքնասաբոտաժ Ալիևը կարող է անել, բայց եթե միջին որակի տակտիկ աշխատող լինի, պատերազմը ձեռնտու չի Ալիևին, հատկապես որ պիտի պատրաստվի այս COP29-ին։ Եվ նշենք, որ Բլինքենի հետ հանդիպման ուրեմն պաշտոնական հաղորդագրությունը նաև հենց այդ մասին էր, որ Միացյալ Նահանգները ողջունում է Ադրբեջանում անցկացվելիք COP29-ը, այսինքն սա ինչ-որ իմաստով նաև ուղերձ էր, որ այդ միջոցառումը չի կարելի վտանգել։ Այո։ Բացի այդ, այսինքն, եթե նայում եք միջին արևելքի երկրներին, ի տարբերություն Ադրբեջանի նավթով հարուստ երկրներին, Saudi Arabia, United Arab Emirates, սրանք այնպիսի պետություններ են, որ դեռ կարող շատ լավ կդիմանան այս կանաչ էներգետիկային անցմանը, Ադրբեջանը ոչ, բայց նույնիսկ այս պետությունները, որ այդքան էժան գնով դեռ կարող են նավթ արտադրել ու արտահանել, նույնիսկ այս պետությունները
շատ են փորձում մոդեռն արդիականացնել իրենց տնտեսությունը եւ կոնֆլիկտներից խուսափում են նույնիսկ Սաուդի Արաբիան եւ Իրանը Համասի ես պատերազմից առաջ համաձայն հարաբերություններ հաստատեցին այսինքն միջին արևելքին եթե նայում եք Նույնիսկ ավտորիտար երկրներն են արդեն համագործակցում իրար հետ ստաբիլության համար։ Եվ նույնիսկ այդ առումով Ադրբեջանը it's outlier, շատ տարօրինակ վարք է տանում, Ալիևը շատ տարօրինակ վարք է տանում։ Ադրբեջանի տնտեսությունը ամենաքիչն է աճել, թե հարավային Կովկասում ինդիկատորները ցածր են, եւ թե Հայաստանից եւ Վրաստանից, եւ նույնիսկ եթե համեմատում ես Ադրբեջանը Կենտրոնական Ասիայի երկրների հետ, ելի տնտեսական ցուցանիշներով հետ է։ Այսինքն տնտեսական պրոբլեմներ այնքան խորն են, բայց քանի որ այսքան խորը ավտորիտար պետությունը այդ պրոբլեմները լուծում չեն երևում։ Այո։ Բայց անհրաժեշտ է հասկանալ այդ ներքին թուլությունները, որպեսզի բանակցային ստրատեգիան, տակտիկան ճիշտ կառուցվի։ Այո, այո։ Եվ իհարկե ուզում եմ անպայման օրինակ կիսվել ձեզ հետ Միացյալ Նահանգների նախկին պետքարտուղար Հիլարի Քլինտոնի հետ իմ զրույցի մի հատված, որ վերաբերում էր իր ջանքերին հայ-թուրքական հաշտեցման գործընթացում եւ առաջին այսպես արձագանքը նա էր, որ ռուսները դեռ ձեր երկրում են, միչեւ նրանց դուրս չանեք ձեր երկրից, Հայաստանի խնդիրները չեն հանգուցալուծվելու։ Մենք հասկանում ենք, որ ռուսական ռազմական ներկայությունը Հայաստանում բավական խնդրահարույց է։ Գործնելով ժողովրդի համակրանքը, Ռուսաստանը այս պահին ապավինում է բացառապես իր ռազմական ուժին եւ ռազմական ներկայությունը։ Ռուսաստանը դեռևս շարունակում է իր, այսպես ասած, խաղաղապահական ներկայությունը Ադրբեջանում եւ դեռևս շատերի համար անհասկանալի պատճառներով, թե ինչ են անում ռուսները այնտեղ։ Դուք կիսում եք արդյոք Քլինտոնի այդ համոզումը, որ մինչև ռուսները դուրս չգան Հայաստանից, մինչև դուրս չդրվեն Հայաստանից կամ չվռնդվեն Հայաստանից, Հայաստանի խնդիրները չեն լուծվելու։ Եվ այո, եւ ոչ, եթե Քլինտոնը, Հիլարի Քլինտոնը ակնարկում է, որ պիտի Հայաստանը Ռուսաստանին դուրս վռնդի, որպեսզի իր իրավիճակը ավելի լավանա, դա ոչ արդար է, ոչ ռեալիստիկ։ Որտեղ Հայաստանը չի կարող այդպիսի բան անել։ Հայաստանը չի կարող, եւ այն, որ Ռուսաստանը Հայաստանը շատ վերջին գիրքը իմ հենց դրա վերաբերյալ էր, այսինքն շատ լուրջ կայսրական պատճառներ կան, թե ինչու է Ռուսաստանը մինչև հիմա իր հետ սովետական երկրներում եւ արևմուտքը իր շատ խոշոր դերը ունի այդ հարցում։ Ամեն ինչ արել է, որպեսզի այդ ներկայությունը ավելի ու ավելի խորանա եւ ամրապնդվի։ Խորանա, այո, այսինքն նա իշտ շատ քննադատարեն են վերաբերում արևմուտքի քաղաքականության այդ հարցում։ Բայց թե այն, որ Հայաստանի, եթե Հայաստանը դուրս վռնդեց ռուսներին, միայն դրանից հետո ամեն ինչ կլավանա, դրա հետ էլ համաձայն չեմ։ Հայաստանի հիմնական անվտանգության ուժը դա իր պետական կառույցների ամուրցան մեջ է, ներքին դիմադրողունակության մեջ է։ Ներքին, այսինքն նույնիսկ մեր տեղական կառավարման ինստիտուտները շատ թույլ են առայժմ, դրանք պիտի ուժեղանան։ Այսինքն դեռ շատ բան կա Հայաստան, որ կարող է անի իր ամրությունը, իր անվտանգությունը ապահովելու համար, եւ դրանց մեծ մասը Հայաստանի ձեռքում են։ Իսկ Հայաստանի ի վիճակի է արդյոք, օրինակ, մնալով ռուսական նախագծերում, ռազմաքաղաքական, քաղաքական, երկկողմ, բազմակողմ ձևաչափերի այս պայմաններում, ընդհանուր միջև տնտեսությունը ամբողջությամբ կախյալ պահելով Ռուսաստանից, ի վիճակի լինի ներքին այնպիսի դիմադրողունակ համակարգ, կառուցակարգեր հիմնել, որոնք ի վիճակի կլինեն իրեն, օրինակ, անվտանգություն ապահովել տարածաշրջանի այս թեժացող եւ խմորվող իրավիճակից։ Անշուշտ ռիսկային է ռուսական կառույցների մեջ մնալը, քանի որ արդեն բավականին հետազոտություններ եմ ես նայել, որ ցույց են տալիս, որ հետ սովետական շրջանի ռուսական հեգեմոնիկ ռեգիոնալիզմը հանգեցրել է պետությունների թուլացման, այն պետությունները, որ մասնակցել են։ Անշուշտ ռիսկը կա, բայց ես այժմ, երբ որ նայում եմ Հայաստան-Ռուսաստան հարաբերությունը, ես այդ կազմակերպությունները դիտում եմ որպես բանակցելու հարթակներ, այսինքն հնարավոր է այդ միջոցով զսպել Ռուսաստանին, որ զուտ մեր ագրեսիայի չգնա Հայաստանում։
դրանով հանդերձ անշուշտ ռուսական կապիտալը Հայաստանում է, դրա մոտեցումը պիտի լինի անընդհատ ամրացնել, բանակցել, վերաբանակցել այդ հարաբերությունները, բոլոր այդ կոնտրակտները, դա ավելի իրավաբաների հետ կարելի է մի քիչ ավելի խորը, իմ ոլորտից մի քիչ դա դուրս է, նայել թե քաղաքականության առումով հնարավոր է իրավական առումով այդ Ռուսաստանի դերը Հայաստանում թուլացնել, այսինքն փոքր պետությունները, երբ որ ասիմետրիկ հարաբերություններ են ունենում խոշոր պետությունների հետ, իրենք չեն կարող, դժվար է իրենց համար այդ հարաբերությունները ամբողջովին շուռ տալ, եւ այս ստրատեգիան, որ փոքր պետությունները հիմնականում օգտագործում են, նրանք կառուցում են այդ ասիմետրիկ հարաբերության շուրջ, այսինքն քան թե Ռուսաստանի հետ արճակատման գնալ, շատ ավելի հնարավոր է դիվերսիֆիկացնել, փոքրացնել Ռուսաստանի դերը, Ռուսաստանի նշանակությունը Հայաստանի տնտեսության մեջ։ Եվ այդ առումով արևմուտքը բավարար ներկայություն չունի, օրինակ օգնելու համար Հայաստանին հնարավոր է այդպիսի կոպիտ միջամտության կամ կոպիտ գործողությունների պարագայում։ Այո, ճիշտ համաձայն եմ, արևմուտքը, տեսեք, Ուկրաինայում ինչա կատարվում, ռիսկերը Վրաստանի համար դեռ շատ են։ Այո, Ռուսաստանը որպես կայսրական պետություն ցուլանում է, բայց նա շատ վնաս կարող է հասցնել։ Եվ այդ Հայաստանի գործը չի պիտի լինի Ռուսաստանին դաս սովորացնել, ինչպես որ Հիլարի Քլինթոնն է ասում։ Դուք շատ կարևոր արձանագրումներ արեցիք, ես ուզում եմ երկու հարց ձեզ եւս ուղղել, եւ մենք կամփոփենք, ես գիտեմ, որ դուք դասախոսության եք շտապում Վրաստանի հետ ռազմավարական գործընկերության վերաբերյալ հուշագիր ստորագրվեց Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը ընդամենը օրեր առաջ էր Վրաստանում եւ Վրաստանի արդեն պաշտոնաթող վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլիի հետ այդպիսի հուշագիր ստորագրվեց, սա ըստ ձեզ ինչ է նշանակում առասարակ, կարող է արդյոք Հայաստանը եւ Վրաստանը որպես մեկ ընդհանուր հետաքրության գոտի ներկայանալ հավաքական արևմուտքի համար։ Գիտականորեն զուտ, եթե Հայաստան-Վրաստան հարաբերությունների նայում եք, սա մասին էլ ահագին գրել եմ, դեմոկրատական երկրները և ավտորիտար երկրները ուժեղանում են իրար հետ ռեգիոնալ առումով, այսինքն Հայաստանի դեմոկրատիզացիայի շանսերը կապված են թե Վրաստանում, ինչպես կընթանա դեմոկրատիզացիան և հակառակը, այսինքն սա դեմոկրատիկ դայադ է, որը արևմուտքի համար պիտի կարևոր լինի, այսինքն եթե իրենք մտածում են, որ մինչև հիմա Վրաստանի դեմոկրատացումը աշխարհակաղակականության մեջ է քաշվել եւ դա թուլացրել է պոլարիզացիայի հասցրել, բևեռայնացրել է Վրաստանի դեմոկրատական ճանապարհը, եւ մինչեւ հիմա այդ դայադիկ, այդ հարաբերությունները երկու երկրների մեջ ստրատեգիկ կարևորությունը այդ հարաբերության չի գնահատվել արևմուտքի կողմից, ես կասեի, եւ Հայաստան-Վրաստան հարաբերությունները խորացման շուրջ շատ կարեւոր է, բայց Հայաստանի համար դա նաեւ ցույց է տալիս, որ Վրաստանը թերևս սկսում է գիտակցել, որ իր երկրի շահերից բխում է ռեգիոնալ ստաբիլությունը, միջազգային իրավունքի վրա հիմնված ստաբիլությունը, բռնության դեմ ուղղված նորմերի ամրացումը, եւ այդ առումով ուշ թե շուտ անշուշտ ալի հետաքրքրին այն, որ Ալիևն է դրա մասին խոսում եւ գիտենք թե պատճառներ ինչի է խոսում, երեք Վրաստան, Ադրբեջան, Հայաստան ֆորմատները կարեւոր են ընդհանուր առմամբ, որպեսզի այդ նորմերը բռնության դեմ ամրանան, եւ այս առումով նորից եմ ընդգծում ասիական խաղաղության մոդելը, որտեղ կարողանում են աշխարհակաղակական այդպիսի բախումները կառավարել ներքևից, այսինքն անհրաժեշտ է մտածել շատ երկարաժամկետ, ալիևը կարճաժամկետ պրոբլեմ է ռեգիոնի համար, բայց շատ վտանգավոր պրոբլեմ է հարավային Կովկասի համար, եւ արևմուտքը իր գլոբալ շահերից բխում են դեմոկրատիան ամրացնել, իսկ դա սկսվում է ներքևից, դեմոկրատական այսպիսի դայադները ամրացնելուց։ Հայաստանը ռազմավարական գործընկերություն հաստատելու վերաբերյալ հուշագիր է ստորագրում մի երկրի հետ, որը դրանից
շաբաթներ առաջ ընդամենը դառնում է Եվրամիության անդամության թեկնածու եւ սա քանիցս շեշտվում է Հայաստանի բարձրագույն ղեկավարության կողմից որպես մի փաստ, որ Եվրամիությունը այլևս այս տարածաշրջանը դիտարկում է որպես իր կենսական հետաքրությունների գոտի։ Հայաստանի համար սա տեսանելի ապագայում արդյոք հերանակար չէ նաև անվտանգության իր կարիքները եւ սպառնալիքները կառավարելու իմաստով։ Անշուշտ, եթե Վրաստանը հաջողությամբ շարունակեց առաջ գնալ դեպի Եվրոհամայնք, դա անշուշտ Եվրոհամայնքը ավելի է մոտեցնում Հարավային Կովկասին Հայաստանին, անշուշտ, եւ դա էլ է Ալիևի փորացավ։ Եվ այն, որ Թուրքիայի հետ հարաբերությունները չեն խորանում Եվրոհամայնքի հետ, չնայած որ Թուրքիան շարունակում է շատ խիստ գրաված, ներգրաված մնալ եվրոպական կառույցների մեջ, դա էլ է շատ կարևոր։ Այո, դա շատ կարևոր զարգացում է, թե եթե ապագայում Հայաստանը որոշեց կամ դեպի Եվրոհամայնք շարժվել, դա պիտի լինի անշուշտ ոչ թե կառավարական նկարտում, այլ դա պիտի մի շարժում լինի, որ ներքևից զարգանա, առանց դրա դա ուղղակի չարժե, բայց դա չնշանա, այսինքն Հայաստանը պետք է ամրացնի իր դեմոկրատիան ոչ թե Եվրոպայի համար, այլ իր երկարաժամկետ, իր համար, իր պետական ամրության համար, իր դիմադրողունակության համար։ Եվ իմ վերջին հարցը, մենք Թուրքիայի մասին խոսեցինք, Թուրքիայի եւ Միացյալ Նահանգների միջև հարաբերությունները ծեր տանում։ Վերջերս դրա մասին նաեւ խոսեց Էրդողանը, մենք տեսնում ենք F-16-ի վերաբերյալ համաձայնագրից հետո զգալի, այսպես երկխոսություն է սկսվել տարբեր ոլորտներում Միացյալ Նահանգների եւ Թուրքիայի միջև, եւ սա նաեւ հնարավորություն է Հայաստանի համար։ Արդյոք Հայաստանը կարող է եւ պետք է օգտվի այս պատուհանից, այս հնարավորությունից, եւ որքանով կարող է Միացյալ Նահանգների եւ Թուրքիայի մերձեցումը կտրել Թուրքիա, Ռուսաստան, Ադրբեջան այս տանդեմից Թուրքիային առանձնացնել եւ ուրեմն սա էլ դառնա հավելյալ հնարավորություն Երևանի համար ուրեմն Ադրբեջանի վրա ճնշում բանացնելու տեսանկյունից։ Անշուշտ Թուրքիայի հետ հարաբերությունները կարևոր են Հայաստանի համար, եթե Հայաստանը փորձում է Ռուսաստանի հետ հարաբերությունները to dilute, թուլացնել, կամ կոնտեքստ ռեգիոնալ համակարգը ավելի փոխել, բայց հաշվի առնելով դա նաև շատ կախված է թե Թուրքիայի ներքին քաղաքականություն, Թուրքիայի տնտեսությունը շատ լավ, բոլորովին լավ վիճակում չէ, Էրդողանի ռազմականացված այդ ակտիվիզմը շատ հեռու չտարավ Թուրքիային որպես գլոբալ դերակատար, որին ինքը փորձում էր հասնել, եւ այդ առումով թե այն, որ անշուշտ եթե Թուրքիա-Ամերիկա հարաբերությունները լավացան, դա շատ լավ, դա ուղղակի հնարավորություն կտա Ամերիկային դնել Հայաստանը բանակցությունների սեղանի վրա, երբ որ Թուրքիայի հետ են բանակցում, բայց ըստ այդ միջ չի ակնկալի Թուրքիայի քաղաքականության կտրուկ փոփոխություն, Թուրքիան մինչև հիմա տրանսակցիոն հարաբերություններով է առաջ մղել, եւ այդ առումով իր հարաբերությունը չեմ ակնկալում, որ նույնիսկ եթե հարաբերությունները մի քիչ լավացան արևմուտքի հետ, ինչ որ լուրջ տրանսֆորմացիա է պետք է սպասել Թուրքիա արևմուտք հարաբերությունների մեջ, բայց դա նաեւ կարող եմ հիշեցնել, որ նախորդին Ադրբեջանի ընդդիմադիր գործիչներից մեկը Ալի Քերիմլին հայտարարել էր, որ Էրդողանը Ալիևին զգուշացրել է Ռուսաստանից Ռուսաստանի դրդմամբ պատերազմի չգնալ Հայաստանի հետ։ Այսպիսի հայտարարություն է հնչել, որքանով է ընդհանրապես հասկանալի է, որ Ադրբեջանում որևէ պատահական հայտարարություն չի լինում, Ադրբեջանում դասական իմաստով ընդդիմություն չկա, եւ այդ հայտարարությունը այս կամ այն կերպ շոշափում է իրական դրամատրությունները, որոնք կարող են իշխանական վերնախավում տեղ ունենալ։ Որքանով կարող է Էրդողանը ազդված լինել օրինակ Միացյալ Նահանգների այսպես խորհուրդներով եւ Ադրբեջանին ուրեմն հանձնարարել գնալ Հայաստանի հետ համաձայնության եւ չտրվել Ռուսաստանի սադրանքներին, չդառնալ Ռուսաստանի ձեռքում բութ գործիկ ընդդեմ Հայաստանի։ Թուրքիան եզակի հնարավորություն ունի, որպես ասում են middle power, միջին դասակարգ, ինչպես միջին
կարգի խաղացող, եզակի հնարավորություն ունի Ռուսաստանի Ուկրաինայի պատերազմից հետո ռեգիոն հարավային Կովկասում ընդհանրապես ռեգիոն կառուցելու համար։ Ցանկացած այդ կլասի, այդ որակի պետություն, Ինդոնեզիան, հարավային Աֆրիկան, Բրազիլիան, այդ պետությունները, որ փորձում են իրենց դերը, գերակշռությունը բարձրացնել աշխարհի մակարդակով, հենց այսպիսի նախաձեռնություններ են հանդես ռեգիոնալ ծրագրերով։ Մինչև հիմա Թուրքիան, Ադրբեջանը քաշ է տվել Թուրքիային իր հետևից, եւ Թուրքիան ինձ ուղղակի հետաքրքիր եւ զարմացնում է, որ Թուրքիան չի կարողացել կամ չի ուզեցել, դա երևի մեկ ժամ կարող ենք դրա մասին խոսել, բայց այն, որ Թուրքիայի համար պատուհան է բացվել այդ դերը խաղալ, ռեգիոն կառուցել, եւ նա չի անում, քանի որ Ադրբեջանին է հետևում, դա պետք է արձանագրել, եւ գիտական հետազոտություններում Թուրքիան ընդհանրապես գնահատվում է շատ ցածր, եթե համեմատում ես Ինդոնեզիայի հետ, Հնդկաստանի, այն երկրների հետ, միջին կարգի երկրների հետ, որ կարողանում են ռեգիոններ հաստատել, ռեգիոնալ ստաբիլություն հաստատել իրենց շրջաններում եւ դրանով լեգիտիմացնել իրենց դերը համա թե ռեգիոնում եւ թե աշխարհում, բայց Թուրքիայի քաղաքականությունը անշուշտ 20-ին բազմավ եւ նաեւ ոչ միայն հարավային Կովկասում եւ նաեւ միջին արևելքում ռազմականացված էր, հարցը մնում է այն, թե Թուրքիան կհասկացել է դարեր դասեր քաղել է թե ոչ, եւ դրան պետք է հետեւել սրանից հետո։ Ես շատ շնորհակալ եմ ձեզ այս բացառիկ հնարավորության համար, այս երկար զրույցի համար, մենք հանգամանալից կարծես բոլոր հուզող հարցերին անդրադարձանք, կրկին շնորհակալ եմ։ Ես հիշեցնեմ մեր հեռուստադիտողներին, որ ինձ հետ ուղիղ տեսակապի միջոցով միացել էր Միացյալ Նահանգների Massachusetts նահանգի Stonehill College-ի պրոֆեսոր Աննա Օհանյանը։ Կվերադառնանք կարճ դադարից հետո։